Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հարավ արևմուտքից մեզ մոտենում են տաք օդային հոսանքներ։ Նրանց ներթափանցման արդյունքում օդի ջերմաստիճանը մայիսի 9-ից 12-ին հանրապետության ողջ տարածքում այսօրվա համեմատ կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Իսկ մայիսի 8-ին մեր երկիրը կշարունակի գտնվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որ այս անգամ ակտիվ կլինի հանրապետության գրեթե ողջ տարածքում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ օրվա ընթացքում հանրապետության մի շարք շրջաններում կզարգանա ամպրոպային անբավարարություն, այսպիսով այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամու ուժ գնացում մինչեւ 15 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում դեռևս էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 0-ից 4, ցերեկը 11-ից 16 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 12-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 9-ից 14 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 4-ից 8, ցերեկը 15-ից 19, Տավուշի նախալեռնային գոտիներում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 19, Տավուշի ցածրադիր հատվածներում գիշերը 9-ից 12, ցերեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 8-ից 11, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 10, ցերեկը 14-ից 19 աստիճան տաքություն։ Արարատի նախալեռներում գիշերը կանխատեսվում է 8-ից 10, ցերեկը 17-ից 20, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 9-ից 11, ցերեկը 19-ից 22 եւ Արմավիրում գիշերը 8-ից 10, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 9-ից 12, նախալեռնային գոտիներում գիշերը 8-ից 12, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 6-ից 9, նախալեռնային գոտում գիշերը 5-ից 9, ցերեկը 11-ից 14 եւ հովիտներում գիշերը 12-ից 15, ցերեկը 17-ից 21 աստիճան տաքություն։ Երևանի առանձին հատվածներում սպասվում է երակային բնույթի կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը կդիտվի 9-ից 11, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։